Հարգելի հեռուստադիտողներ, ես նշեմ, որ մեծաթիվ ոստիկանական ուժեր են այս պահին կենտրոնացվում Պաշտպանության նախարարության վարչական շենքի մոտ։ Այստեղ իրավիճակը լարված է, Պաշտպանության նախարարության ընդունարանի դռները փակել են ծնողները եւ չեն բացում նաեւ պաշտոնյաների առջեւ։ Նրանք, ինչպես արդեն գիտեք, պահանջում են հանդիպում ԳШ պետի հետ եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, սակայն նրանց չեն պատրաստվում ընդունել, ավելի ճիշտ հանդիպման ցանկություն է հայտնել Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը, սակայն ծնողները չեն ուզում հանդիպել նրա հետ։ Ներսի ժողովուրդն է, ներսին է, ստե դուք հրամանատար ունեք, ստից գոռումա մի արեք, դուք այդեմ գնաք։